Կարինե Խաչատրյանի ընտանիքը սոցիալապես անապահով է համարվում։ Ամուսինը մահացել է 3 տարի առաջ։ Կինն ունի 3 կանչապահաս երեխա։ Հազիվ է ծայրը ծայրին հասցնում։ Ծախսերը թոշակի երեխաների և նպաստի հույսին ենք առաջում ես, քանի աշխատանք չում։ Երեքն էլ անչապաս դպրոցականները բարձր դասարանցիներ։ Շատ եմ ոչ երեխաների հետ կապված, գումարային առումով չես հասցնում երեխաների կարիքները հոգալ։ Արդեն 4 ամիս է Կարինեն կորցրել աշխատանքը, 70,000 դրամ ունեցած եկամուտը ձևավորում է երեխաներին հատկացվող միակողմանի ծնողազուրկ լինելու և ընտանեկան նպաստների գումարներից։ Երեխաների կարիքները մի կերպ փոխալուց հետո առաջ են գալիս կենցաղային տարական խնդիրների համար պահանջվող ծախսեր։ Ջերուցման խնդիրը հիմնականում ճաշասենյակն ու խոանասն ենք ջերուցում, թուրքական իչկերով, այդքան շատ գոչենք տակությունից, քանի որ գազը նաշան չի տակասնում, բայց ընդհանրապես ոչ ինչ ոլանք։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ տնային տնտեսությունների ջերուցման նպատակով բնական գազի սպառման դիմաց վճարումներն էապես ավելանում են, կառավարությունը որոշեց 2014 թվականի հունվարից դեկտեմբեր ամիսների ընթացքում սպառված գազի սակագնի մեղմացման համար փոխհատուցել գործող 156 դրամ սակագնի 56 դրամը։ Ծրագիրը 2 տարի անց մեջ իրականացվել է, շարունակվելու է նորից, նույնիսկ եթե չեմ սխալվում, հունվարանցի վճարողները փաստորեն կարողան արդեն օգտվել, դա կարգավորվում է տեղի Գյումրու գազի գրասենյակի համապատասխան կազմակերպության և քաղաքացիների հետ։ Դա վերաբերվում է այն ընտանիքներին, որոնք ստանում են ընտանեկան նպաստ, 300 պարտադիր ընտանեկան նպաստ, և դա վերաբերվում է 300 խորանարդ մետրին։ Քաղաքացիները 300 խորանարդ մետր գազի դիմաց 100 դրամ սակագնով կարող են վճարել ընթացիկ տարված ցանկացած ժամանակահատվածում ըստ իրենց ցանկության։ Գործընթացին սոցիալական ծառայությունների տարածքային բաժիններն անմիջական մասնակցություն չեն ցուցաբերի։ Սոցիալական ծառայության գործընթացից մասնակցելու պահը միայն այդքան է, որ սոցիալական ծառայության մասնագետը պարտադիր տեղեկատվական բազայում հաստագրման ժամանակ պահանջի գազի կտրոնը, որպեսզի այնտեղից մուտքագրվի հաշվիչի համար։ Պաստարուների ցուցակը
աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից ներկայացվել հայ-ռուս գազարդին, որը տեղայնացվել արդեն տեղի գազի գրասենյակներին եւ այսպես քաղաքացիներին պետք է գնալ այս կողմ այն կողմ ճշտել եւ այլն, այսինքն իրենց տարածքը սպասարկող գազի մասնակիցների միջոցով նու արդատներն են երևի դրանք կարող են իրենք հստակորեն կարողանալ ճշտել իրենց համար նախատեսված ձեղջի ինչ կան է կազմում և տվյալ ամսվա համար ինչ կան է վճարը լինելու։ 300 մետր խորանարդ սպառած գազի դիմաց 156-ի փոխարեն 100 դրամ սակագնով վճարելու մասին կառավարության համապատասխան որոշումից կօգտվի ընտանեկան նպաստ համակարգում ընդգրկված 65,000 ընտանիք։ Ալաբաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ազդարար։